Ողջունեմ ձեզ սիրելի բարեկամներ։ Շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարն Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Ով ունի, նրան պիտի տրվի և ունեցածը պիտի ավելացվի։ Իսկ ով չունի, նրանից ունեցածն էլ պիտի վերցվի։ Ասաց մի քանի առիթներով մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Մատթեոսի ավետարանում նա այս խոսքերը երկու անգամ է կրկնում՝ 13 և 25-րդ գլուխներում։ Սիրելի բարեկամներ, սա շատ կարևոր հոգևոր օրենք է։ Գիտեք, կան հոգևոր օրենքներ և կան ֆիզիկական օրենքներ։ Աստված տիեզերքն ու աշխարհը պահում է ֆիզիկական և հոգևոր օրենքներով։ Ֆիզիկական օրենքների հետ դուք և ես առնչվում ենք ամեն օր։ Օրինակ, ձգողականության օրենքը, էներգիայի օրենքները, զանգվածի օրենքները և այլն, որոնք դուք անցել եք ֆիզիկայի դասից դպրոցներում։ Դուք ամեն օր առնչվում եք նաև Աստուծո սահմանած հոգևոր օրենքների հետ։ Բայց եթե դուք Քրիստոսի մեջ հոգևոր կյանք չեք փնտրում, եթե դուք վերին հոգևոր բաների մասին չեք մտածում և հոգևոր օրենքների հետ հոգատարությամբ չեք վարվում, ապա դուք հնարավոր է դրանք չտեսնեք, բայց դրանցից չեք կարող խուսափել։ Հատկապես, որ հեռուստատեսությամբ, մամուլում և դպրոցներում ձեզ ու ձեր երեխաներին հոգևոր օրենքների մասին չեն սովորեցնում, բայց նորից եմ ասում, մեզանից ոչ մեկը դրանցից չի կարող խուսափել։ Հետևաբար, անհրաժեշտ է, որ մենք ճանաչենք ու սովորենք Աստուծո հոգևոր օրենքներն ու պատվիրանները և մեծ հոգատարությամբ պահենք դրանք մեր կյանքերում, որովհետև չի կարելի օրենքին հակառակ գնալ, չի կարելի օրինակ ձգողականության ուժին հակառակ բան անել, ասենք չի կարելի բարձրանալ 9-րդ հարկ ու ցած թռնել, ինչը թե դու քեզ թիթեռ ես կարծում։ Հետևաբար չի կարելի Աստծո հոգևոր օրենքներին հակառակ ապրել, որովհետև դու դրա հետևանքը մի օր անպայման պիտի քաշես։ Օրինակ, հոգևոր օրենքներից մեկն այսպիսին է. Աստուծո որդին ասում է, ով ինքն իրեն բարձրացնում է, պիտի խոնարհվի, և նա, ով ինքն իրեն խոնարեցնում է, պիտի բարձրանա։ Այս մասին կարող եք կարդալ Լուկասի ավետարանի 14-րդ գլխում։ Սա ինչ է նշանակում։ Այս հոգևոր օրենքն ասում է, որ եթե դու ինքդ քեզ մեծարում ես, քեզ բարձրացնում ես, մարդկանց վերևից ես նայում, մեծամտանում ես, և ապա ժամանակի ընթացքում քեզ հետ կպատահեն դեպքեր, որոնք քեզ կխոնարեցնեն, այդ դեպքերը քեզ կհարկադրեն խոնարհվել, և սա ես շատ եմ տեսել իմ կյանքում, դուք էլ երևի տեսել եք, թե ինչպես մեծեր են ընկնում ցած։ Իսկ այս օրենքի երկրորդ մասն ասում է, որ եթե դու քո սեփական կամքով քեզ խոնարեցնես, խոնարհ կյանք ապրես, ապա Աստված այնպես է դասավորում, որ դու բարձրանալու ես։ Այսինքն, ճիշտ ապրելը խոնարհ լինելն է, ու Աստված բարձրացնում է խոնարհներին և ապրում է խոնարհների հետ։ Մի օր մենք այս մասին ավելի մանրամասն կխոսենք, բայց այսօր, ինչպես նշեցի նախաբանի մեջ, ձեզ խոսելու եմ մի այլ շատ կարևոր հոգևոր օրենքի մասին, որին մենք շատ ցավալի կերպով առնչվում ենք այսօր մեր կյանքերում։ Եվ եթե մենք հասկանանք սա, պատմենք ու սովորեցնենք մեր երեխաներին ու մերձավորներին, ապա մենք մեր անձնական ու համազգային կյանքում մեծ դրական փոփոխություններ կտեսնենք և նոր նվաճումներ կունենանք։ Ուրեմն Աստուծո խոսքն ասում է այսպես, ասում է, ով որ ունի, նրան պիտի տրվի, և ունեցածը պիտի ավելացվի, իսկ ով չունի, նրանից ունեցածն էլ պիտի վերցվի։ Մատթեոսի ավետարան գլուխ 13 համար 11 կամ գլուխ 25 համար 29։ Տերն ասում է, որ մեզ բաներ է տրվել այս կյանքում, հնարավորություններ, տաղանդներ ու կարողություններ։ Եթե մենք դրանք ճիշտ ենք օգտագործում, ապա դրանք ավելի են բազմացվելու։ Իսկ եթե մենք մեզ տրված հնարավորությունները, տաղանդներն ու կարողությունները վատնում ենք կամ էգոիստաբար օգտագործում ենք միայն մեր համար, ապա մեզանից մեր ունեցածը պիտի վերցվի։ Հիմա եկեք նայենք մեր կյանքին ու տեսնենք, թե հեչ ինչ է վերցվել մեզանից կամ ինչ է վերցվել քրիստոնյաներից, ու արդյոք մենք այս հոգևոր տեսանկյունից կարողանում ենք նայել այս բաներին, թե ոչ, նայել ենք հոգևոր տեսանկյունից այս բաներին, թե պարզապես կողքով ենք անցել և համարել ենք լուրեր, որոնք հաղորդվել են մամուլում։ 2020 թվականի ամռանը
Քրիստոնյա կոչված աշխարից վերցվեց իր ամենախորհրդանշական տաճարներից մեկը ու վերածվեց մսկիթի։ Դուք հիշում եք, Ստամբուլում աշխարհի ամենագեղեցիկ քրիստոնեական տաճարներից մեկը, Սուրբ Սոֆիայի տաճարը վերցվեց քրիստոնյաների ձեռքից ու վերածվեց մսկիթի, եւ Աստված արտոնեց դա։ Գրեթե առանց կասկածի կարելի ասել, որ այսօր աշխարհում մահմեդականներն ավելի նվիրված են իրենց հավատքին, քան քրիստոնյաները։ Նրանք աղոթում են, մենք ոչ։ Նրանք մսկիթում տղամարդիկ ավելի շատ են, քան մեր եկեղեցիներում կանայք։ Նրանց ղեկավարները մակում իրենց խոսքը սկսում են արարչին փառք տալով, մերոնցից ոչ ոք դա չի անում։ Նրանց նախագահներն ու էմիրները, շեյխերը աղոթքի մեջ առաջնորդում են իրենց ժողովուրդներին, մերոնք ոչ։ Նրանք մերժում են շնությունն ու միասեռական կապերը, իսկ քրիստոնյա արևմուտքը ոչ։ Նրանք երեխաներ են ունենում ու բազմանում ու աճում, ինչպես Աստուծո պատվիրանն է, իսկ մենք աբորտով ցեղասպանում ենք մեր ազգին։ Գրեթե 2 միլիոն աբորտ է ունեցել Հայաստանում 1957 թվականից սկսած, եւ սա պաշտոնական թվեր են։ Այս ցանկը, որ նշեցի, կարող է դեռ շատ երկարել։ Կամ հիշում եք 2019 թվականին փետրվարին, երբ կարծեմ փետրվարին էր, Փարիզի Սուրբ Աստվածամոր տաճարի հրդեհը։ Հիշում եք այդ հրդեհը։ Տաճարը վերցվեց քրիստոնյաներից հրդեհի ու վերանորոգման պատճառով։ Այնտեղ փակ է, ու վերջին տեղեկությամբ փակ է մնալու մինչև 2024 թվականը։ Շատ տարիներ առաջ, երբ առաջին անգամ ես ինքս գնացի այնտեղ, ոչ մի աղոթք չտեսա, այլ լիքը զբոսաշրջիկներ ու հետաքրքրասեր այցելուներ։ Ճիշտը որ ասեմ, ես էլ ինքս մի կարգին աղոթք չարեցի, քանի որ այն ժամանակ դեռ չէի ապաշխարել, թեև ինձ քրիստոնյա էի համարում։ Սիրելի քրիստոնյա բարեկամներ, հիշեք Քրիստոսի վերոհիշյալ խոսքը, թե ով ունի, նրան պիտի տրվի, եւ ունեցածը պիտի ավելացվի, իսկ ով չունի, նրանից ունեցածն էլ պիտի վերցվի։ Հատկապես հիշեք երկրորդ մասը, ուր Տերն ասում է, ով չունի, նրանից իր ունեցածն էլ պիտի վերցվի։ Փարիզի Աստվածամոր տաճարը վերցվեց, քանի այլ տաճարներ վերցրեցին հրդեհների միջոցով։ Ահա մեզանից մեր մայր տաճարը, Մայրաթուր Սուրբ Էջմիածնում, էլ արդեն քանի տարի է վերցված է, վերանորոգման պատճառով անդրադառնում ենք այս բաներին, մտածում ենք հոգևոր տեսակետից այս բաների մասին։ Եվրոպական հողերը վերցվում ու միգրանտներին են տրվում, որովհետև քրիստոնյաներն աբորտ են անում, իսկ այս մարդիկ աճում ու բազմանում են եւ երեխաներն են ունենում, ինչպես պատվիրանն է, որ Աստված ասես ծննդոց գրքի առաջի գլխի 28-րդ համարում։ Քրիստոնյաներից վերցվում է իրենց ազգությունը, գրականությունը ու ազգային նկարագիրը, իսկ այս մարդիկ ավելի խիստ են պահում իրենց ավանդույթները ու մի բան են նրանք պարտադրում են ուրիշ ազգերի։ Արդյոք մենք անդրադառնում ենք այս բաներին։ Մոտ 7 դարերի պետականության կորստից հետո մեր քրիստոնյա ազգին Աստված տվեց ոսկյա հնարավորություն մի նոր ոսկե դար կերտելու։ Տերը մաքրեց մեր երկիրը օտար այլակրոն ազգից, ավելացրեց մեր ապելու տարածքը ու անկախություն տվեց մեզ։ Բայց մենք չզորացանք, չգնացինք իր պատվիրաններով, ավելացրինք մեր մեղքերը, վատնեցինք մեզ տրված հնարավորությունը, մեծամտացանք եւ հեշտությամբ խապվեցինք ու կորցրինք։ Խնդրում եմ, հիշեք Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը եւ այս հոգեոր օրենքը. ով չունի, նրանից ունեցածն էլ պիտի վերցվի։ Հիմա հարցը հետեւյալն է։ Հարցը այն է, թե հաջորդը ինչ է վերցվելու Տերը մեզանից, եթե չապաշխարենք, եթե չհրաժարվենք չարությունից ու չքանդենք այն մեղքերի պատնեշը, որ դրել ենք մեր ու Աստուծո միջև։ Որն է լինելու հաջորդը, ի՞նչն է լինելու հաջորդը, որ վերցվելու է մեզանից, որովհետև սա անկախ, անխախտ հոգևոր օրենք է։ Էլ չեմ ասում, թե գրեթե ամեն ինչ վերցրեց այս համաճարակի միջոցով։ Տեսեք, այս համաճարակի միջոցով ինչքան բան վերցվեց մարդկությունից, որքան ազատություններ, որ մարդիկ սովորականի տեղ էին ընդունում, վերցվեց մարդկանցից։ Մենք աղոթք չունենք, հեռացել ենք Աստծուց ու չար բաների ետևից ենք գնում։ Մեր ազգը պիտի վերադառնա իր Տեր Աստծուն։ Խնդրում եմ,
Դարձեք, բարի գործեր արեք, զսպեք ձեզ ու չարություն մի արեք, սանձեք ձեր կրքերը, Քրիստոսի օգնությունը խնդրեք, զղջացեք, ներեք մարդկանց, խոնարհվեք, մի վերցրեք այն, ինչ ձեզ չի պատկանում, արիացեք, քաջացեք, ու թող տղամարդն իրեն տղամարդու պես պահի, կինն էլ կնոջ պես, ըստ Աստուծո պատվիրանների. Խնդրում եմ ձեզ, օգնեք տարածել այս բաները միլիոնավոր հայ մարդկանց, կիսեք ձեր էջերին, խոսեք ձեր ընտանիքներում, սեղանների շուրջ ապաշխարության ու բարի բաների մասին խոսեք ու սովորեցրեք ձեր տնեցներին ու երեխաներին, մի համաձայնվեք չարության հետ, զսպեք ձեր բերանները և լեզուները չար խոսքերից. Այս ամենը, սիրելի բարեկամներ, լավ սկիզբ կլինի, եթե ապաշխարենք, մենք ավելին կունենանք ու մեզ ավելին կտրվի, այլ ոչ թե եղածն էլ կվերցվի մեզանից. Ես պարզապես նշեցի մի քանի մեծ օրինակներ, որովհետև դուք դրանք շատ տեսանելի են, դուք դրանք տեսել եք մամուլից և դրանց մասին խոսել ու հաղորդել է մամուլը, բայց ոչ հոգևոր տեսանկյունից։ Ութերևս դրանից ոմանք դրա կողքով պարզապես անցել են առանց այս օրենքի մասին մտածելու։ Ու երբ որ մենք տեսնում ենք այս կատարված բաները, մենք պետք է հասկանանք, որ Աստված մեծ նշաններ է ուղարկում ու իր խոսքով հիշեցնում է մեզ այս բաների մասին, և ով ականջունի կլսի ու կփոխվի։ Խնդրում եմ ձեզ, լրջությամբ մոտեցեք այս նշաններին, ձեր կյանքում էլ այսպիսի բաներ են կատարվում ամեն օր, դրա համար խնդրում եմ ձեզ, լրջությամբ մոտեցեք այս բաներին։ Սիրելի ժողովուրդ, բոլորս հիմա նեղ դռնով ենք անցնում, բայց պինդ մնանք, ամուր ու Քրիստոսի նկատմամբ իսկական հավատքով մնանք։ Աստված հավատարիմ է ու չի թողնում իր ժողովրդին, եթե ժողովուրդը հավատարիմ է իրեն և մեղքով պատնեշ չի լինում իր համար։ Ելքը ցույց է տրվելու ու Քրիստոնյայի համար ելքը միշտ հաղթանակն է, հիշեք սա, ձեր վրա ոչ մի փորձություն չի եկել, բացի մարդկանցից եկածից, բայց հավատարիմ է Աստված ու ձեզ ավելի փորձության մեջ չի գցելու, քան կարող եք տանել, այլ փորձության հետ փրկության ելքն էլ է ցույց տալու, որպեսզի կարողանանք համբերել, ասում է Պողոս Առաքյալը։ Ու այս պատերազմով ելքը մեր ազգին ցույց տրվեց, այդ ելքը վերադարձն է Աստծուն, դա ապաշխարությունն է, ուրիշ ելք չկա, սիրելի բարեկամներ, դա ամեն մեկիս զղջումն է, խոստովանությունը և սեփական մեղքերի համար ամաչելը։ 2000 տարի սա է միակ ելքը, բայց մարդիկ անտեսում են սա, իսկ ուրիշ ելք չկա։ Խնդրում եմ, վերադարձեք Քրիստոսին, կարդացեք Աստուծո ավետարանները, սովորեք Աստուծո պատվիրանները և փառք տվեք Աստծուն ամեն ինչի համար, և դուք կտեսնեք, որ այն ժամանակ մեր ունեցածը կավելացվի, եթե մենք ավելացնենք ու պտխաբերենք մեզ տրվածը։ Աստված օգնական ու պահապան բոլորիս, փառքոր և որդվո և հոգուն սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։